Հաջորդ ուսումնական տարվանից ավագ դասարանների աշակերտները անհատական դասացուցակ կունենան։ Ըստ նոր չափորոշչի, աշակերտները իրենք կարող են ընտրել, թե որ առարկաներին ավելի շատ ժամանակ տրամադրեն։ Մենք անում ենք սկզբունքային փոփոխություն հոսքային ուսուցումից հրաժարվելով եւ ավագ դասարաններով թույլ տալով, որպեսզի երեխան պետական պարտադիր բաղադրիչից բացի, որը պետք է վերցնի ամեն դեպքում, ունենա անհատական դասացուցակի կազման հնարավորություն։ Այս տարբերակը ի դեպ արդեն փորձարկվել է Տավուշի մարզի դպրոցներում։ Տնօրենները եւս դրական են համարում կրթական նոր չափորոշչի կիրառումը։ Հույս ունեմ, որ այս գործընթացի շնորհիվ կկրճատվի կրկնուսույցներին դիմելու ավանդույթը։ Մեկ աշակերտը կարող է ընտրել, այս սա ինձ հետաքրքիր է, սա ուզում եմ սովորել, եւ նրա հետ պետք է այդ աշխատանքը կատարել, իրականացնել։ Գործող կարգը դա թույլ չի տալիս։ Իսկ նոր կարգի դեպքում այդ հնարավորություն լինում է, որ հրաշալի բան է սովորողի համար։ Մասնագետները կարծում են, որ հանրակրթության նոր չափորոշիչը հնարավորություն է տալու աշակերտին առավելագույնը վերցնել իր ապագա մասնագիտության համար։ Լուսնե Գրիգորյան, Էդմոնդ Հակոբյան, լուրերի համար։